100 դրամ կդառնա, թե ոչ, ես երթև եկելու եմ 100 դրամով, քանի որ իմ աշխատավարձը չեմ բարձացրել, իմ ծնողներից կենսաթոշակը չեմ բարձացրել եւ ես չեմ պատրաստում իմ երեխայիս հացի գումարը վճարեմ գծատերերին ավելի հարստացնելու համար։ Ինձ թվում է պայքարը հաջողել է, որովհետեւ առաջի օրը 30 հոգի են, երկրորդ օրը 300 հոգի են, 3-500 հոգի են հավաքված արդեն Մաշտոցի պուրակում, իրանք էլ են գիտակցում, որ այդ ավելացված գումարները իրանք ընդամենը պլան են տալիս, ու իրանք անձնական գրպանը նույնիսկ 100 դրամ ավել գումար չի մտնում։